Բացում ենք մի հատ շատ սիրուն փոքր սրճարան, ինքը տեն շատ մեծ չէ։ Դնում ենք մի հատ շատ սիրուն նկար, ասենք, չգիտեմ, աղջկա գլուխը սենց օձեր ըլի, կողից բաներ, տերևներ իջած, ու սա գալի մարդիկ կտե նկարում են։ Բիզնեսը աճեց արդեն։ Նայեք ինչ եմ մտածել, ինչ որ տրուբեկ ենք դնում, ու այդ տրուբեկով ինչ որ բան են հելում գալիս, չգիտեմ, կան ասենք մրգեր թափվեն։ Կամ չգիտեմ, սենց ֆրապուչինո սենց գա իջնի ներքև։ Էդ էլ երկուս։ Պարտադիր չենք մոռանում քաֆե ռեյվները, քաֆե ռեյվ են կամ ամեն առավոտ ժամը 10-ից։ Ունտեղ միշտ մի հոգի պիտի կանեցնի, որ սենց անի. ու ու ու։ Կամ էլ ինչ հիմա նայի, ինչ հիմա նայի։ Պարտադիր ամեն առավոտ կոֆե ռեյվ մի հոգի DJ լինի, 10-ից սկսած մինչև 12-ը, ինչ որ ուտելիքներ ենք տալիս, ասենց, օրինակ, կրակը վառեն, սենց ինքը հալվի թափվի, չգիտեմ, օրինակ, մի հատ դեսերտ ըլնի, որ սենց վերևից ջուր իջնի այդ դեսերտի վրա, դեսերտի վրա ձեթ ենք կաթացնում ու ասում ենք՝ «Էսի նոր ոճ ա»։ Վերջում, եթե մենք ուզում ենք այս բիզնեսը աճի, ամենակարևորը տերը ռեստորանի պարտադիր վիդեոներ նկարի ամեն օր այդ ռեստորանի համար։ Ու անդադ ուտելիքներ փորձի։ Վերջ։ Կաֆեն արդեն աշխատած ա։